Կողմերն իրավունք ունեն հաշտության համաձայնություն կնքել դատարանի վճռի հարկադիր կատարման ընթացքում։ Կողմերի հաշտության համաձայնությունը կարող է վերաբերել նաև դատարանի վճռի հարկադիր կատարման եղանակին, ժամկետներին և կարգին։ Հաշտության համաձայնությունը կնքվում է գրավոր, իրենց կողմից ստորագրված մեկ փաստաթուղթ կազմելու միջոցով, այն ներկայացվում է հարկադիր կատարողին։ Հարկադիր կատարողը, ստանալով կողմերի հաշտության համաձայնությունը, պարտավոր է կասեցնել կատարողական վարույթը և անհապաղ դիմել կատարողական թեր տված դատարան։ Դատարանը հարկադիր կատարողի դիմումի հիման վրա վճիռը վերանայում է արագացված դատաքննության կարգով։ Դատարանը վերանայում է միայն կայացրած վճռի այն մասը, որը վերաբերում է կողմերի հաշտության համաձայնությամբ սահմանված կատարման եղանակին, ժամկետին և կարգին։ Վճիռը վերանայելու մասին դատարանը կայացնում է վճիռ, որում շարադրվում է կողմերի հաշտության համաձայնության բառացի շարադրանքը, տեքստը։